Աղբանություն Բարոյք, Բարոյք Քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Մայրաքաղաքում փողոցների մատուցումը իրականացվել է 21 ջրցան 6 փոշեկուր մեքենաներով, ինչպես նաև աշխատանքների իրականացման համար շահագործվել են Բելարուս տեսակի 4 և ԽԱԹ տեսակի 2 տրակտորներ։ Մայրաքաղաքի փողոցների մատուցումը 6 օրյա գրաֆիկով 2 հերթափոխով իրականացվել են 291 սանմակրման աշխատակիցներ, որը կազմում է 329 գրանցված աշխատակիցների 89%-ը։ Մնացած 11% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Ինչ վերաբերում է աղբանությանը, նախորդ շաբաթվա սկզբին աղբանության հետ կապված ունեցել ենք որոշակի խնդիրներ պայմանավորված տեխնիկայի հետ, բայց արդեն մատակարարվել է ձեռքբերված, մեկանձով ձեռքբերված 18.5 խորանարդ մետր տարողությամբ կամազմակնիչի մեքենաները, որոնք արդեն շաբաթ օրը մտել են գիծ, անցել են աշխատանքի և արդեն էապես խնդիրը կարգավորվել է։ Ունենք անհրաժեշտ արդեն տեխնիկան, բայց որոշակի խնդիրներ ունենք վարորդների ներգրավման հետ կապված, թափուր հաստիքներ ունենք աղբատարի վարորդներ ներգրավելու համար, դա էլ որ լրացնենք, ամբողջությամբ խնդիրը կկարգավորվի։ Շատ լավ, պարոն Կատվալյան, հիմա այս պայդրությամբ մենք մեր աշխատող տեխնիկայի քանակը որքան է, այս պահին աղբատարների մասին է խոսքը։ Աշխատող տեխնիկայի քանակը ընդհանուր կազմում է մոտ 50 մեքենա, բայց նաև մեքենաներ կան, որ վերանորոգվում են և վերանորոգելուց հետո արդեն նորից կարողանանք շահագործել, բայց մենք կարողանում ենք յուրաքանչյուր հերթափոխի այս պահի դրությամբ աշխատանքի հանել 37 և գիշերը 37-38 և ցերեկը 40 աղբատար մեքենաներ, որ կապված վարորդների խնդրով։ Շարժիչների գնումը ինչ եղավ։ Շարժիչների գնման մասով մատակարարվել է 3 շարժիչներ, մեկը այս շաբաթ կմատակարարվի, մյուս 4 շարժիչների մարմնի հետ կապված մի փոքրինչ ձգձգում կա, կապված Ռուսաստանում օրենք է ընդունվել, որ շարժիչների դուրսհանման հետ կապված որոշակի խնդիրներ կա, պետք է պրոցեդուրա անցնի և որից հետո թույլտվություն տալուց հետո, որ պարզ է դառնում, որ տվել շարժիչը չի օգտագործվելու ռազմական նպատակով, նոր իրենք թույլ են տալիս, մեկ ամսու մաքսիմումը մեզ խոստացել են, որ կմատակարվեն մի շարժիչների ևս։ Հիմա այս 4 շարժիչները, որ գալիս են, նշանակում է 4 ևս ավտոմեքենա։ Այո, 2-ը արդեն տեղադրվել են, պարոն քաղաքապետ, 2 մեքենա արդեն անցել են գիծ, որոնք շարժիչների խնդրով կանգնած էին, մյուս 2-ը արդեն կտեղադրվեն 1 շաբաթվա 10 օրվա ընթացքում, դրանք ևս կմտնեն գիծ։ Հիմա մենք կարող ենք ասել, որ տեխնիկայի առումով վստահաբար մինչև տարվա վերջ պետք է որ խնդիր չունենա։ Այո, քանի որ օգոստոսին մենք սպասում ենք նաև հովամակնիշի 6 ավտոմեքենաների գալը, դրանից հետո վստահաբար այլևս խնդիր չի լինի։ Այս պահին նաև իրականացվում է GIS համակարգով աղբամանների տեղադրման աշխատանքները համակարգի վրա, որից հետո մենք կարողանանք նաև տեսնել, որ յուրաքանչյուր հերթափոխին Մայրաքաղաքում որ աղբամաններն են մաքրվել, որոնք են մնացել, այսինքն ավելի կառավարելի կդառնա աղբանության աշխատանքները Մայրաքաղաքում։ Պարոն Մանուկյան, մենք իրապես կարողանալու ենք այդ համակարգով օնլայն ռեժիմով տեսնել, թե ինչ է արվել։ Այո, պարոն քաղաքապետ, առաջի փուլն ենք դեռ ավարտին հասցնում, խոսքը գնում է աղբամանների թվայնացման աշխատանքների մասին, երկրորդ փուլով արդեն աղբատարների GPS տվյալները կցուցադրենք քարտեզի վրա և վերլուծություն կիրականացնենք, որը թույլ կտա վերահսկել այս գործառույթը։ Եվ որոշակի տրամաբանությամբ քարտեզի վրա կտեսնենք մոտեցել է ավտոմեքենան աղբատարին, թե աղբամանին, թե ոչ։ Մենք մի քանի գործիք ենք, պարոն քաղաքապետ, այդ նախատեսում, համար առաջինը աղբատար մեքենան պետք է մոտենա տվյալ աղբամանին, այնուհետև նախատեսում ենք, թե ինչքան ժամանակ կանգառ պիտի անի, որից հետո նաև բացի կանգառից երկրորդ վերահսկողման մեխանիզմ է դրվում, որ աղբատար մեքենայի ամբարձիչը քանի անգամ պիտի աշխատի, այսինքն եթե տարածքում կա 4 աղբաման, բնականաբար մեքենայի այդ ամբարձիչը պետք է առնվազն 4 անգամ բացվի, փակվի, ու դա ամբողջությամբ վերահսկելի է դառնում մեր համար արդեն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Կատվալյան, հիմա այս շաբաթ ինչ եք ասում աղբահավաքության վերաբերյալ, մենք խնդիր կրկին տեսնելու ենք, թե ոչ։ Չէ, նման խնդիր բացառվում է, այլևս տեսնենք, քանի որ տեխնիկայի հետ կապված այս խնդիր չունենք։